Շնորհակալություն մանրամասն ներկայացնելու համար։ Ես պարզապես ուզում եմ մենք այս օրենքը ընդունելուց հետո այն թերի եւ կիսատ չմնա։ Բայց ես հիմա դուք էլ կարծում եմ ներքուստ հասկանում եք, որ նույնիսկ ձեր առաջարկների ընդունման դեպքում ինքը շատ-շատ էլի հարցեր է ունենալու, որոնք պատասխաններ պետք է տանք։ Չեք կարծում, որ կարելի է մենք մեր առաջարկը ընդունել կես տարվա պահով, ասենք, եթե այս պահին մենք քննարկում ենք առաջին հոդվածը արժի չարժի, բայց կարծում եմ երկրորդ մասով ինքը ընդունելի պետք է լինի գոնե այս պահին, բայց ես համաձված եմ նաև, որ մենք այս հարցին պետք է շատ ավելի խորքային լուծում տանք, պատասխանեք հետո արձագանքի ժամանակ։ Շնորհակալ եմ պարոն Նազարյան, շնորհակալ եմ կարծիքների համար։ Ես ասեմ, որ շատ եմ քննարկել ու շատ եմ ուսումնասիրել զինված ուժերի կառուցվածքը ու նաև անցած գումարման ընթացքում օրենսդրական նախաձեռնություն ունեի, որի նպատակներ արագացված ընթացակարգով զինվորական ծառայության անցնելու ձև մշակելու, եւ ուզում եմ ասեմ, որ սա մի օրենքով կամ մի փոփոխությամբ չի արվում, օրինակ մասնավորապես Հայաստան Դաշինքի կողմից առաջարկված փոփոխությամբ չի ասվում, թե ինչը նշանակում ուսումնական գումարտակ, որտեղ է այն գտնվելու, ինչպես է այն ձևավորվելու, ինչ տեսքով են անցնելու այդ ուսումնական վարժանքները, այսինքն որևէ սա ոչ թե պետք է լինի ուղղակի մեկ բառով գրված 6 ամսյա հավաքներ, սա պետք է լինի համակարգված լուրջ օրենսդրական նախաձեռնություն, նաև ես կարծում եմ, որ սա կարող է նաև նշված օրենքի մեջ չլինի, այլ բոլորովին նոր օրենքի նախագիծ ընդունվի, ոչ թե փոփոխություն արվի զինվորական ծառայության եւ զինվորական ծառայության կարգավիճակի մասին օրենքում, այսինքն սա տեխնիկական առումով էլ մենք հիմա չենք կարող ընդունել, որովհետև նա ուղղակի կմնա թղթի վրա ու չի գործի, որովհետև բազմաթիվ հարցերի պատասխաններ նշված չեն, բացի դրանից կրկնվեմ, որ անընդունելի ինձ համար այսօր հարյուրավոր քաղաքացիներ տալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ու ասել հաջողություն, իսկ զոհվածի ընտանիքի անդամներին ասել, չէ ախպեր ջան, դուք պետք է գաք 6 ամիս ծառայեք, ես դրան դեմ եմ։ Շնորհակալություն։ Ես մի հատ արձագանք եք խնդրում։ Այո, ես ուղղակի ես չեմ ուզում մենք եւ ուսումնական պատճառներով ազատվածների եւ քաղաքացիություն ստանալու պատճառով կամ մի խոսքով այդ հարցերը ես չեմ ուզում մենք խառնենք այս հարցին, որովհետեւ սա զուտ վերաբերվում է մարտական գործողությունների ժամանակ զոհվածների ընտանիքներին, դա այլ հարց է, շատ հարցերում ասենք ես էլ ունեմ առաջարկներ, բայց դա այս օրենսդրության այս առաջարկի հետ կապ չունի։ Ու ինչ վերաբերվում է, չեք կարծում, որ ուսումնական զորամաս հասկացությունը պաշտպանության նախարարության ներկայացուցիչները կարծում եմ ինձ կոգնի այդ հարցում, մենք որոշակի պատկերացում ունենք ինչ է ուսումնական զորամասը եւ հայտնի են դրանց նույնիսկ տեղակայման վայրերը։ Շնորհակալություն պարոն Ազարյան, ասեմ, որ բազմաթիվ քննարկումներ եմ արել պաշտպանության նախկին նախարարի ու պաշտպանության նախկին վարչատիչի սպաների հետ, որպեսզի հասկանանք, թե ինչ ընթացակարգով կարող ենք տանել կարճ ծառայության, որպեսզի նա չլինի ուղղակի ժամանակ անցկացնելու համար, իրականում օգուտ տա մեր հայրենիքին, ու ճիշտ ասած քննարկումները չեն ավարտվել ու կարող ենք իրար հետ միասին նույնպես քննարկել, որպեսզի հասկանանք իրականում ինչա այդ հավաքը, ուսումնական հավաքը, ինչ ժամկետով նա ճիշտ կլինի անել, որպեսզի նաև մասնակցողների ցանկություն հայտնողների թիվը մեծ լինի, քանի որ կարող ենք մենք խիստ պայմաններ որոշել ու որևէ մեկը այլևս ասի, չի ինձ Հայաստանի քաղաքացիություն ու ընդհանրապես չգա Հայաստանի քաղաքացիություն չստանա, եւ կարող ենք նաև գրավիչ պայմաններ առաջարկել, որպեսզի մեր քաղաքացիները չսպասեն 27 տարին լրանալը, օրինակ Ռուսաստանի քաղաքացի ազգությամբ հայեր 20 տարեկանում կան ու անցնեն այս ծառայության, ոչ թե սպասեն իրենց 27 տարին լրանալը, շուտ կդառնան քաղաքացի, կօգտվեն Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավունքներից ու նաև պարտավորություններ կունենան, որոնք ծառայությունից սկսած կկատարեն։ Նաև այս մասին կարող ենք խոսել, նաև դա վերաբերվում է ճավախքի, հայերին այսօր գիտեք լուրջ խնդիր ունենք, նրանց մեծ մասը, ոչ թե մեծ մասը, բոլորը սպասում են 27 տարի լրանավան նոր են դառնում քաղաքացի։ Մենք նրանց նաև կտանք հնարավորություն, կասենք եկեք շուտ դառնաք Հայաստանի քաղաքացի,
դուք կստանաք հնարավորություն այս կարճաժամկետ ծառայություն անցնելու որոշակի սահմանումներով, որը կտա մեզ պաշտպանության նախարարությունը ունենք ինչ թվում է, էլի, գոնե հույս ունեմ, որ ունենք այդպես բայական լուրջ կազմ, որ կարան օգնեն այս իմաստով տանենք այս գործը առաջ, շնորհակալություն։ Շատ լավ, Տիգրան Աբրամյան, խնդրեմ։ Առաջարկի հետ կապված ելույթումս կանդրադառնամ, բայց մի այսպիսի հարց. Եթե շահառուն ազատվում է, ու ցանկություն է հայտնում գնալու ծառայության, այդ դեպքում ինչ արտոնություն է օգտվում, այսինքն օգտվում է մենակային արտոնությունից, որ մարտական հերթապահություն կրող ստորաբաժանում չի ծառայում, դա է մենակ արտոնությունը լես պարագայում։ Այո, այս պահին մենակ դա է արտոնությունը, օրենքով սահմանված կարգով սովածին ծառայողի ընտանիքի անդամին իրավունք չկա մարտական հերթապահություն նշանակելու, բացառությամբ իր գրավոր դիմումի համաձայն այդ արտոնությունից հրաժարվելու դեպքում, այսինքն այս պահին ես գիտեմ զինծառայող, ով 6 ամիս ծառայելուց հետո իր զինակից ընկերները մեկտել են առաջնագից, ինքը գրավոր հրաժարվել այդ իրավունքից և նրանց հետ միասին մեկտել է առաջնագից զինվորական ծառայություն մարտական հերթապահություն իրականացնելու։ Շնորհակալություն, Գեղամ Մանուկյան, ինչ եմ ասում, սրա հետ կապված, որովհետև նայեք, կա պայմանական մարտական հերթապահություն չկրող ստորաբաժանումը ծառայել, այսինքն գումարտակները մրցակային, այդ ժամանակ ընդգրկում է նախկին ու միջև այս օրենքի ուժի մեջ մտնելը, ընդգրկում է ստորաբաժանումը, որ այդ պահին օրինակ ինքը հրաձգային գումարտակ չի, ծառայություն առաջնագծում չի կրում, բայց իրավիճակի լարվածության, էսկալացիայի, հնարավոր լոկալ կամ լայնամասշտաբ ռազմական գործողությունների ժամանակ այստեղ շատ դեպքերում նրանք շատ ավելի վտանգավոր կետերում են հայտնվում, քան կոնկրետ առաջնագծում կանգնածները։ Պայմանական, եթե օրինակ հակաօդային պաշտպանության բանում է ծառայում, ստորաբաժանում զորամասի, նույնիսկ լոկալ գործողության ժամանակ առանցին թիրախները հենց հոպ կետերն են, ռետանային հրամանատարական կետերը եւ այլն։ Այսինքն այս դեպքում, եթե ձեր խնդիրը գաղափարի առումով այն է, որ ծառայություն կրեն այնպիսի հատվածներում, որտեղ կյանքի առումով հնարավորինս անվտանգ կլինի, ուրեմն այս դեպքում էլ որոշակի արդոնություններ պետք է ստեղ լրացուցիչ մտցվի, որպեսզի այդ անվտանգության գաղափարը այս դեպքում պահպանվի։ Բայց իհարկե, եթե իրենք ցանկություն ունեն առաջնագծի զորամասում, առաջնագծի մարտական հերթապահություն կրող գումարտակում ծառայեն, բնականաբար դա միայն խրախուսել է։ Պարոն Աբրամյան, ասեմ ձեզ, որ նույնիսկ ես զովասների հարազատների հետ մեր վերջին շփումների ժամանակ քնիշ անձնաժողովի դիազորությունների շրջանակում շատերը, որ զավակներ են կորցրել, նրանք ցանկություն ունեն իրեն զավակները, որպես հենց մասնակցեն նաև ակտիվ և զորակոչին և գործողություններին ևս, այնպես որ այդ տրամաբանությունն էլ կա։ Եվ այստեղ այդ հնարավորությունը տալ, վերջին շոու պատերազմի ժամանակ անվտանգ տեղեր էլ չի լինում, որտեղ հրթիռները հասնում են ամենտեղ, և այնտեղ չէ նաև թիկունքին, մեքենա է, բոլորը թիրախավորված են, և այստեղ դրա մեջ չի խնդիրը, խնդիրը գաղափարի նայեր, որ եթե կա ընտանիքը կորցրել է զավակ, մյուս զավակներին տրվի հնարավորություն, որպեսզի իրենք չզորակոչվեն, ցանկության դեպքում բնականաբար խնդիրը այլ բովանդակություն հասնելու։ Խնդրեմ, ցանկությամբ արձագանք եմ, պարոն Աբրահամյան, շնորհակալ եմ ձեր ելույթի համար, ձեր ելույթով դուք կարևորեցիք օրենսդրական նախաձեռնության նպատակը, քանի որ այսօրվա գործող կարգավորումներով նրանք չեն անցնում մարտական հերթապահություն, բայց ինչպես դուք նշեցիք, կարող են օրինակ հոփ համակարգերում ծառայել և ուղիղ թիրախ լինել պատերազմի ընթացքում, անգամ առաջնային թիրախ, և այդ նպատակով եմ ես բերել այս օրենսդրական նախաձեռնությունը, որպեսզի մենք նրանց չտանենք անգամ ոչ դիրքային ծառայության, այսինքն թիկունքային ծառայության, որովհետև ամեն դեպքում դա լուրջ թիրախ է ամեն դեպքում հանդիսանում, և դրա համար նրանց հնարավորություն տալ ազատել պարտադիր զինվորական ծառայությունից, իսկ ուսումնական գումարտակներում ծառայելու հնարավորություն տալու մասով ես կխնդրեմ, որպեսզի մենք միասին եղբայրաբար աշխատենք ու առաջիկայում նման հնարավորություն տանք բոլոր մեր քաղաքացիներին, այդ թվում զոհված զինծառայողի ընտանիքի անդամներին, այսինքն անվտանգ 2 ամիս կամ 3 ամիս կամ 1 ամիս ոնց կորոշվի, քան ծառայություն անցնեն, համազգեստ հագնեն իրենց երդումը հայրենիքի առաջ տան, և այսպիսով
ընդգրկվեն մեր մոբ սորքերում։ Շնորհակալություն Գեղամ Մանուկյան, խնդրեմ։ Ես ճիշտ հասկացա, որ Հայաստան խմբակցության երկրորդ առաջարկը ինքնին ընդունվում է, որովհետև առաջարկում եք, որ ծառայությունից ազատվող քաղաքացին, եթե ցանկություն ունի, իր սեփական